Կարելի ասել մի 150-ից Մոտ 200 հեկտար կամ սեփականաշնորված հողերի մոտ 40%-ը։ Ոսկեվազը երկրամյա գյուղապետը ցավով է անդրադառնում վիճակագրությանը։ Տարիների ընթացքում բերի հողերի մոտ կեսը մնացել է անմշակ, եւ դա այն պարագայում, եւ համայնքից գրեթե չեն մեկնում արտագնա աշխատանքի։ Լուրջ խնդիր է, ասեմ ձեզ, պատճառը հիմնական պատճառը չմշակվելու, դա ողորմման ջուրն է։ Երևի 10%-ն է, որ ասենք մարդիկ ստեղ չեն ապրում, տեղափոխվել են ուրիշ տեղ ապրելու եւ այնտեղ ուրեմն ապրում են, արարում են իրանց համար, իսկ մոտավորապես 30%-ը որ չի մշակվում, դա ողորմման ջրի խնդիրն է։ Ոսկեվազում ժամանակին եղել է 220 հեկտար խաղողի այգի, այժմ հասել է Զավեշտալի 14 հեկտարի։ Համայնքը սնող 3 գետերից 2-ը ցամաքել են, թողած հողերը ամբողջությամբ բերի են եւ կարող են լուրջ եկամուտի աղբյուր դառնալ։ Ոսկեվազը ներկայում հարուստ է ելակով։ Եթե նորմալ տարի եղավ, աղետներ չեղան, բնական, ուրեմն մի 1000 մետր հողակտորից կարելի է վերցնել 800,000-ից մինչև 900,000 դրամ եկամուտ։ Հովանիսյանը նշում է, եթե ջուր լինի, այդ հողերի 90%-ը կրկին կմշակվի։ Այլ համայնքներում պատկերը առնվազն ավելի լավ չէ։ Տարիների ընթացքում Հայաստանում տասնյակ հազարավոր հեկտարներ մնացել են անմշակ։ Դեռ 90-ականներից գյուղատնտեսությունը շատերի համար կորցրել է գրավչությունը։ Ոռոգման ջրի խնդրից զատ գյուղացին պարզապես չէր կարողանում իրացնել բերքը։ Արդյունքում ոմանք հեռացան երկրից, պահպանելով սեփականության իրավունքը։ Մեր ձախ կողմում մշակված այգի խնամքով, տեսնում ենք աջ կողմում լքված խաղողի այգու տարածք նախկին, մի քիչ հեռու տեսնում ենք, որ համեմատած մշակած, եւ հետեւի մասում տեսնում ենք էլ ընդհանրապես չմշակված այգի։ Այս լքված հողերը պաշտոնական վիճակագրությունում ընդգրկված են մշակվող հողատարածքների ցանկում։ Մինչդեռ սեփականատերը Հայաստանում չէ, թվերն այս պարագայում կարող են նաև խաբել, նշում է փորձագետ Աշոտ Հարությունյանը։ Սակայն նույնիսկ պաշտոնական տվյալով 2019 թվականին հողային հաշվեկշռում գտնվող 445,600 հեկտարից մշակվել է ընդամենը 227,900-ը, վարելահողերի գրեթե կեսը մնացել է անմշակ։ Եթե լուծվի մթերման պրոցեսում նորմալ պայմանագրային հարաբերություններ կնքվեն, մթերվեն, գներ նախապես հայտնվեն եւ պետությունը վերցնի իր ձեռքը քաղաքականություն մշակի այդ ուղությամբ, այդ հարցը լուծվի, ոռոգման ջրի հարցը կարգավորվի հիմնականում եւ որոշակի սուբսիդավորման կոնկրետ ծրագրեր հաստատ համոզված եղեք, մեր գյուղացին հողը կմշակի։ Կառավարությունը անմշակ հողերի խնդրից բնականաբար տեղյակ են։ Էկոնոմիկայի նախարարությունում ոլորտը կարգավորող օրենսդրական փոփոխություններ են նախապատրաստվում։ Կառույցի ներկայացուցիչը նշում է հողերի չմշակելու հիմնական պատճառը։ Ցածր եկամտաբերություն, ոռոգման ջրի անհասանելիություն կամ անբավարար մատակարարում, գյուղատնտեսական արտադրանքի իրացման դժվարություններ, օգտագործողի սեփականատիրոջ բացակայությունը արդեն նշեցի, կամալի աշխատանքով զբաղվածություն, հողի ցածր բերյություն, ինչպես նաև առաջ ժանարում միջոցների բացակայություն եւ այլ։ Ինչ պետք է անել, որպեսզի գյուղացին վերադառնա դեպի հողը եւ ինչպես վարվել այն սեփականատերերի հետ, որոնք հեռացել են երկրից պահպանելով հողի նկատմամբ իրավունքը։ Ներկապային, այսպես ասեմ, որդեգրված քաղաքականությունը չի գնում մարդուն հողի սեփականության իրավունքի զրկելու։ Ընդհակառակը, փորձում ենք ուղղակի քայլեր ձեռնարկենք, հնարավորություն տանք մարդկանց, որպեսզի մշակեն իրենց հողը։ Կորոնավիրուսի բացասական ազդեցության պայմաններում հողի մշակումն ու անասնապահությունը տնտեսության գլխավոր ճյուղերից են դառնալու։ Պարակի տարածման պատճառով արտագնա աշխատանքի մեկնողները շատ չեն, այլ ընտրանքը հողի մշակությունն է։ Արդյոք դա շարունակական կլինի, առաջին հերթին պայմանավորված է բերքի հաջող իրացմամբ։ Արթուր Խաչատրյան, Վաչագան Պետրոսյան, Կիրակտորիա լուրեր։